Բոլոր դեպքերում շատ լավ է, որ մտքերի փոխանակում կա ազատ քննարկում կա եւ ուզող թեմաների շուրջ։ Ինչքան շատ լինեն այդպիսի քննարկումները, կան լավ, ավելի շատ, երբ ասում ենք քաղաքացիական հասարակություն եւ հանրություն, նկատի ունենք հենց որ մարդիկ ինչ որ իրենց ուզող խնդիրների շուրջ գալիս են ընդհանուր եզրակացությունների եւ սկսում են անպատասխան գործել։ Բայց միշտ ընդհանուր եզրակացություն գալը ճանապարհ է պետք անցնել, հենց բանավեճ այդ ճանապարհն է, այնպես էլ ողջունել է երկը։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։